Շնորհակալ եմ Մեծարգող փոխնախագահ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեզ մի զավեշտ պատմեմ։ Հենց այս պահին ընթանում է իր իսկ բարերով իրեն, երբ որ այդ մարդը խնդրել են, որ բնութագրի, ինքն իրեն բնութագրել է որպես երկրի միակ տղամարդ, խոսքը ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի մասին է, այս պահին ընթանում է նրա մամուլի ասուլիսը։ Գիտեք որտեղ է ընթանում այդ ասուլիսը։ Ես էլ չգիտեմ։ Այդ մասին չգիտեն նաև մի շարք լրատվամիջոցներ, որոնք Քոչարյանի ու նրա կլանի այսպես նեղ ընտանեկան տիրույթում չեն տեղավորվում։ Գիտեք ինչու չգիտեն։ Որովհետև այն քրոնիկ վախը, որ ունի իրեն միակ տղամարդ հրճակած այս անձնավորությունը ազատ խոսքից, այն քրոնիկ վախը, որ ունի այս անձնավորությունը իրեն ուղվելիք ենթադրաբար անհարմար հարցերից, այն վախը, որ նա ունի, որ կարող է հանկարծ ինչ-որ մի լրագրող, ինչ-որ մի պայի հարցնի, լավ, բա վերջը Պապլավոկում Պողոս Պողոսյանը ինչպես սպանվեց, այն վախը, որ այդ մարդը ունի, որ ինչ-որ մի լրագրող կարող է հանկարծ հարցնել, ընկեր, մենք բոլորս տեսել ենք դու ինչպես ես եկել եւ Հայաստանում պաշտոն ստանցնել, մենք բոլորս նաև տեսնում ենք քո հարստությունը հիմա, այդ վախը նրան թույլ չի տալիս եւ չի կարող թույլ տալ կանգնել ու լսել այն հարցերը, որոնք կտային ազատ լրատվամիջոցները։ Մի երկու օր առաջ էլ մոտավորապես ինչ-որ հանդիպման ժամանակ ասել է, թե երկիրը պետք է մեխանիզմի նման աշխատի, մեխանիզմի։ Հասկանում եք, սա ասել է մի մարդ, ում կառավարության, ում նախագահության օրոք Հայաստանի Հանրապետությունում ժամացույցի պես աշխատած միակ մեխանիզմը քաղաքական սպանությունների մեխանիզմներ, ժողովրդի հարստահարման մեխանիզմներ, ժողովրդի ունեզրկման մեխանիզմներ, այլ մեխանիզմ նրա օրոք ժամացույցի պես չի աշխատել։ Ասում է, հնարավոր են ընտրակեղծիքներ այս ընտրությունների։ Սա ասում է մի մարդ, ում նախագահության օրոք, օրինակ Տավուշի մարզի մեր սիրելի բնակիչները կարող են պատմել, թե քանի քվյատուփ է դատարկվել Աղստև գետը ընտրությունների արդյունքների չամփոփած, քանի ինտրատուփ է փոխվել։ Այս մարդը փորձում է մեզ նմանեցնել, մեզ նույնացնել իր հետ ու մեզ վերագրել ընտրակեղծիքներ, դրանով էլ արդեն այսպես փորձելով ալիբի ստեղծել հետագա հետընտրական իր պատկերացրած պրոցեսների համար։ Ուզում եմ, որպեսզի շատ հստակ լինի գնահատականը, ուզում եմ, որպեսզի այստեղ միասին արձանագրենք, որ ընտրակեղծիքների մեջ մեզ մեղադրելը չունի բացարձակապես ոչ մի հիմք, բացի այդ մարդու արդեն իսկ այլ քրոնիկ վախից, որը նրա մոտ վերջերս է ձևավորվել, գալիք ջախջախիչ պարտության վախից։ Շնորհակալություն։